իրավական շաբաթ։ Օրենսդրությունը հակասահմանադրական նորմերից մաքրելու բեռը կարծես դրված է քաղաքացիների վրա։ Սահմանադրական դատանը քնեց իր իսկ մասին օրենքի դրույթի սահմանադրականությունը։ Վալերի Պերմյակովի գործը փաստաբանները գնահատական են տալիս նախաքննությանը։ Դատարանները պարտավոր են դիմել սահմանադրական դատարան, եթե գտնում են, որ իրենց վարույթում գտնվող կոնկրետ գործով կիրառման ենթակա իրավական նորմը կարող է հակասել սահմանադրությանը։ Սակայն հայաստանյան իրականությունում դատարաններն ավելի հաճախ նախընտրում են կիրառել հակասահմանադրական նորմը եւ այդ նորմի սահմանադրականության վիճակման հոգսը թողնում քաղաքացու ուսերին։ Այս շաբաթ սահմանադրական դատարանն անդրադարձել է խնդրին եւ որոշում ընդունել։ Մանրամասները Լաուրա Մամյանի ռեպորտաժում։ Քաղաքացի Օֆսանա Գալստյանը դիմել է սահմանադրական դատարան, վիճարկելով սահմանադրականի մասին օրենքի 71-րդ հատվածի առաջին մասի սահմանադրականությունը։ Նրա շահերի ներկայացուցիչ Արտակ Զեյնալյանը մեծ զրույցում նշում է, որ վիճարկվող դրույթները դատարանի մեծ լիազորություն են վերապահում, իրենց հայեցողությամբ մերժել գործի քննությունը կասեցնելու և սահմանադրական դատարան դիմելու վերաբերյալ միջնորդությունը։ Այդ իրավակարգավորումները մեր կարծիքով չեն համապատասխանում սահմանադրությանը և թույլ են տալիս կամայական բացարձակ հայեցողական մոտեցում ցուցաբերել միջնորդություններին, որոնք հարուցվում են դատական նիստերի ժամանակ, կասեցնել գործի վարույթը և սահմանադրական դատարան դիմել։ Իրավապաշտպանի խոսքով միջազգային պրակտիկայում սահմանադրական դատարան ուղարկվող դիմումների ավելի քան 50%-ը դատարանների կողմից է ստացվում, իսկ Հայաստանում պատկերի ճիշտ հակառակն է՝ դիմումների հիմնական մասը ստացվում են քաղաքացիներից, իսկ դատարանների կողմից տարեկան 1 կամ 2 դիմում։ Դատավորները, երբ ստանում են միջնորդություն գործի վարույթը կասեցնել և դիմել սահմանադրական դատարան օրենքի սահմանադրականությունը վիճարկելու պահանջով, պարտավոր են քննության առարկա դարձնել միջնորդությունը, դրա անհիմն լինել չնելու տեսակետից։ Եվ եթե այդ դիմումի անհիմնությունը ակնհայտ չի, չունի այդ հատկանիշը, ակնհայտության հատկանիշ չունի, ապա նրանք, եթե համաձայն են միջնորդության հիմնավորումների հետ, պարտավոր են ուղղակիորեն կիրառել սահմանադրությունը։ Իսկ եթե իրենց դա չի համոզում, բայց միևնույն ժամանակ անհիմն չի դիմումը, միջնորդությունը, ապա պարտավոր են կասեցնել գործի վարույթը և դիմել սահմանադրական դատարան։ Իրավաբան Գևորգ Սլոյանը նշում է, որ ներկայումս դատարանները որպես կանոն կիրառում են հակասահմանադրական նորմը և քաղաքացուներին թողնում են այդ նորմի սահմանադրականության հարցը վիճարկելու հոգսը, և ի տարբերություն դատարանների, քաղաքացին դատական բոլոր ատյանները սպառելով բավականին երկար ճանապարհ է անցնում միջև սահմանադրական դատարան հասնելը։ Այս պրակտիկան իհարկե ժողովրդական երկրներին հարիչ չի, որովհետև եթե մարդը դիմել է դատարան, ինքնակնկալում է դատարանից իրավունքի պաշտպանություն, չէ՞։ Եվ ենթադրաբար դատավորներն են, դրանք են մարդիկ են, ովքեր պետք է լինեն իրավաբաններից լավագույնները, պետք է իրենք առաջինը տեսնեն նորմի ենթադրյալ հակասահմանադրականությունը։ Իրավաբանն իր պրակտիկայից օրինակ է բերում, երբ դատավորը ներքին համոզմունք է ունեցել կիրառվելիք նորմի հակասահմանադրականության վերաբերյալ, սակայն այնուամենայնիվ կիրառել է այն։ Հակասահմանադրական նորմերը, այսպես ասեմ, վերացնելու բեռը իրանց վրա վերցրել են քաղաքացիները, որտեղ դատաները կարծես թե այդ դրանով չեն ուզում զբաղվել։ Պրակտիկայում հանդիպել է դեպք, երբ որ դատական նիստից հետո դատանը, ասենք, որոշում է կայացել կիրառելով հակասահմանադրական նորմը, որը հետագայում ճանաչվել է հակասահմանադրական, և ուղղակիորեն նիստից հետո, երբ որ արդեն ձայնագրությունը անջատված եղել, այսինքն նիստը հայտարարվել է փակված, դատավորը ասում է, դուք կամաց-կամաց գնացեք սահմանադրական դատարան։ Նշենք նաև, որ այս գործով սահմանադրական դատարանը որոշել է կարճել գործի վարույթը։ Որոշումը միայն եզրափակիչ մասը հրապարակելուց հետո սահմանադրական դատարանի նախագահ Գագիկ Հարությունյանը հայտնել է նաև, թե որոշումը բավականին ծավալուն է և դրանում բացահայտված է վիճարկվող նորմի սահմանադրյա իրավական բովանդակությունը։ Այս որոշման վերաբերյալ մասնակիցները դեռևս խուսափում են դիրքորոշում հայտնել, քանի որ դրա համար նախ պետք է բավականին ծավալուն որոշմանը ծանոթանալ։ 2015 թվականի հունվարի 12-ին Գյումրիում տեղի ունեցած հանցագործությունը ինչպես ոտքի հանեց գյումրեցիներին, այնպես էլ անորոշության մեջ գցեց իրավապահներին։ Ավետիսյանների ընտանիքի սպանության գործով նախաքննությունն առ այսօր դեռ շարունակվում է։ Ինչ գնահատական են փաստաբանները տալիս նախաքննությանը, ինչ տրամադրվածություն է Գյումրիում և որտեղ է տեղի ունենալու այս գործով դատական քննությունը։ Մանրամասն ռեպորտաժում։ Կողպեկով փակված Ավետիսյանների ընտանիքի տան դուռն է հունվարի 12-ին տեղի ունեցածը ստիպեց այս դուռը վերջնականապես կողպեկել։
Դեպքից ամիսներ անց գյումրեցիները դեռ շարունակում են դժգոմանալ Վալերի Պերմյակովի քրեական գործի նախաքնությունից։ Գյումրեցի պաստաբան Գայանե Գևորքյանը նշում է, դեռ հունվար ամսին փողոցներ դուրս եկած քաղաքացիները այսօր հիասթափված են։ Արտադրության ուղղված գործողությունների հետաձգումը, ցկցկումները, ռուսական կողմի ներգրավվածությունը մի տեսակ հիասթափություն է մտրել հասարակության մեջ։ Ուստի պաստաբան արձանագրում է, որ ժամկետների լուրջ խնդիրի առկա։ Ու ի սկզբանե որոշվել էր, որ փորձաքննությունները պետք է կատարվեն համատեղ Ռուսաստանի Դաշնության քնչական մարմինների հետ, սակայն ստացվում է, որ Ռուսական Դաշնության կողմից կատարվեցին քնչական փորձարարությունները և քնչական գործողությունները, և միայն 8-9 ամիս անց հայկական կողմը որոշել է կրկին անգամ նույն փորձաքննությունները նշանակել, կրկնակի կամ առավել մանրամասն փորձաքննություններ կամ այլ հարցերի պարզաբանման համար, իսկ իրադրության փոփոխության հետ կապված որոշ հարցերի ճիշտ պատասխաններ գտնում են, որոշ չեն կարողանա ստանալ կամ ապահովել։ Այս գործով մեղադրյալ Վալերի Պերմյակովի նկատմամբ նշանակվել է դատահոգեբանական և դատաբժշկական համալիր փորձաքննություն։ Ըստ ուժողի իրավաջորդի ներկայացուցիչ փաստաբան Երվանդ Վարոսյանի, այս փորձաքննության արդյունքներից էապես կախված կլինի դեպքի օրը տեղի ունեցածի գնահատականը։ Այս վերջին փորձագետի եզրակացությունը ստանալուց հետո նախաքննական մարմնին առնվազն ինձ համար տեսանելի չեն այլ գործողություններ կատարելու անհրաժեշտություն, ուստի ես կարծում եմ, որ եզրակացությունը ստանալուն պես նախաքննությունը կավարտվի։ Այդուհանդերձ փաստաբանը նշեց, որ այս գործով վաղուց արդեն քրեադատավարական իրավունքը կիսատ է կիրառվում, քանի որ աննախադեպ իրավիճակ է ստեղծվել, ուստի ելքերը գտնվում են հնդացած և համատեղ պայմանավորվածության շրջանակներում։ Նախաքննությունը կավարտվի, գործը կուղարկվի դատարան, այն որ ուղարկվելու է Շիրակի մարզի ընդհանուր իրավարության դատարան, դա պարզ է, բայց որտեղ է լինելու դատավարությունը, դա բոլորս կտեսնենք, երբ որ գործը գնա դատարան։ Ահա այն ինչ առանձնացել է իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։